Պարոն Դարչյան, իմ հարցը հետևյալում է. Երկու այդ ուղություններով, որով հնարավոր էր դատավորներ ընտրել, հա մագիստրատուրայով եւ այլնով, հիմա դուք միատել եք կոպիտ ասած իջացնում բանը, որովհետեւ այս դեպքում դուրս է գալի, որ մարդը, որ բակալավրն է ավարտել, ենթադրվում եմ նաեւ 10 տարվա ստաժ ունի, կարող է դատավորի հավակնել։ Ենթադրությունս այն է, որ դիպլոմավորված մասնագետի ասացի պարագայում, երբ որ կար հլը այն 5 տարվա սովորելը, մենք սա հավասարացնում ենք մագիստրատուրայի հետ։ Այդ դեպքում ես ուզում եմ հասկանամ, որ մարդիկ են, այն ինչ օրինակ կբերեք, հա, որ բակալավր ավարտել, հետո մենակ իրավաբանական գործունեությամբ զբաղվել, ու այդ 10 տարին լրացրել, այսինքն ուզում եմ հասկանամ խավը, օրինակ 25 տարեկան կամ 25 տարեկանից սկսողների պարագայում ես հասկանում եմ, տեսնում եմ այդ խավը։ Այս ձեր ասած տարբերակում լավ չեմ պատկերացնում դրանք ովքեր են։ Նախ օրինակը կարամ վերեմ, որ ենթադրենք 2010 թվականին ավարտել է բակալավրը եւ աշխատել է որպես իրավաբան 10 տարի։ Եվ փաստորեն իրան մենք որպեսզի այդ անձը կարողանա հավակնի դատավոր դառնալու, մենք առաջարկում ենք, որ ինքը գնա սովորի մագիստրատուրա, նոր հավակնի։ Այն դեպքում, որ իր այդ 10 տարվա մասնագիտական փորձը կբավարարի, որ ինքը ունենա եւ այդ բակալավրի գիտելիքները։ Պարզ է, այս է խնդիր, այսինքն 10 տարվա մասնագիտական ստաժը քիչ չի, քան 1.5 տարի կներեք բակալավրի մասով մագիստրատուրայում սովորելը։ Արձագանք, պարոն Ավետիսյան։ Ես վստահ եմ, որ 10 տարվա ստաժը քիչ չի, բայց տրամաբանությունը նա որ կարող են լինել աշխատանքներ, որոնք օրինակ ավելի գիտական տեսական հիմքեր եւ այլն, որտեղ դատավորությունը ես պատկերացնում եմ, որ ինքը պիտի ունենա որոշակի փիլիսոփայություն նաեւ։ Եվ ես կարծում եմ, որ միայն եւ միայն տենց ստաժի այդ դեպքում ինչի ասենք 5 տարի չէ, այդ դեպքում ինչի 15 տարի չէ, ինչի այդ դեպքում 20 տարի չէ, այսինքն սա իմ համար չափելի կրիտերիա որպես այդպեսին չի եւ չգիտեմ, այլ անհասկանալի է դնում այդ բանը։ Ուրեմն իմ պատասխանը կլինի հետեւյալը, պարոն Ավետիսյան։ Մեր օրենքով գործող, երբ որ անձը հավակնում է դառնալ սահմանադրական դատարանի դատավոր, իր համար պարտադիր չի մագիստրատուրա ավարտած լինի։ Չէ, պարտադիր չի, եւ ինքը փաստորեն, եւ մենք հանդուրժում ենք այդ օրենքը եւ ընդունում ենք դա, եւ որ բակալավրիատի կրթությամբ անձը կարող է լինել սահմանադրական դատարանի դատավոր։ Ու մենք երբ որ սկսում ենք չհանդուրժել, երբ որ այդ գիտելիքով անձը լինի առաջիացյանի դատանի դատավոր, չի համապատասխանում մեր մոտեցումները։ Ուստի ես ասացի, որ այս նախագիծի հենց ծագումնաբանությունը որտեղից է սկսել, որ եթե մենք ընդունում ենք, որ 15 տարվա ստաժ եւ պլյուս բակալավրի որակավորումը մեզ բավարար է ունենալ սահմանադրական դատանի դատավոր, դա բավարար ու բավարար է, որ ունենանք նաեւ առաջիացյանի դատանի դատավոր։ Սա է պատասխանը։